Կերա մամարացի ամեն մի նոր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք Նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու Նեոպոլիտանական հավաքածուին։ Ես Արեգն եմ, 17 տարեկան, ծնվել եմ, մեծացել եմ Երևան քաղաքում։ Սովորում եմ Երևանի էստրադային և ջազային արվեստի պետական քոլեջում։ 6 տարի է արդեն զբաղվում եմ գիտարով։ Այս վերջին 2 տարիներում նոր եմ իմ մեջ հայտնաբերել, որ ինչ-որ ձայնային տվյալներ ունեմ և գիտարի հետ միաժամանակ նաև երգում եմ։ Տենց վարժություն էի անում նոտաներով ու փորձեցի այդ նոտաները վերարտադրել ձայնով ու զգացի, որ ստացվում է, հետո ինչ-որ երգեր փորձեցի, սկսեցի իմ այդ իմանալ մինչև, ուզմեի գտնեմ այդ նոտաների սկանը, լավ, այդ կարող չի։ Զգացի, որ ստացվում է, կողքից էլ ընկերներս կամ ծնողս, որ լսում էր, ասում էր, որ ինչ-որ մի բան կա ձայնիդ մեջ հաճելի կամ լսվող ձայնա։ Լսումները շարունակում են, այս պայն Արեգն եմ կողքին, Արեգ ողջույն, ինչպես ես։ Նորմալ, դու։ 11:54 համարի ներքո, լավ, Արեգ ջան։ Ես սկզբում ուզել էի աստղիկներին մասնակցեի փոքր տարիքում, բայց երգելուց շատ էի լարվում, հուզվում էի ու արտասվում էի անգամ։ Բայց հիմա, որ մեծացել եմ, ավելի եմ կոմպլեքսներից մի կողմ եմ դրել ու արդեն վստահ ելույթ եմ ունենում։ Հիմա ամենաշատը փաբերում եմ երգում, տենց ակումբներում, բայց շատ քիչ, ընդամենը, որ կարողանամ սովորել ավելի մեծ բեբերին։ Դրա համար եմ X-Factor-ին մասնակցում, որպեսի դուրս գամ այդ ակումբային վիճակից ու ավելի ձգտեմ դեպի մեծ բեմեր։ Կոնկրետ նպատակներ չունեմ հաղթանակի կամ ֆինալ անցնելու, ուղղակի ուզում եմ իմ այդ երգի ոճը ցույց տամ, որ մարդիկ լսեն, զուտ հեռուստատեսությամբ տեսնեն, ու որտեղ ինքը մի քիչ անսովոր ոճ է։ Դե հիմնականում բլյուզ եմ երգում, պոպ ռոք, այտենց հիմիկվա այդ երգարվեստում շատ քիչ երգիչներ կան, որ այդ ոճում երգում են։ Նոր ջան, քեզ հաջողություն եմ մաղթում, առաջ դեպի բեմ, խնդրեմ այսպես։ Կատարելու եմ Ջոստոնի «I put a spell on you» երգը, ինքը շատ հին երգ է, բայց հոգուս մեջից էլ դուրս գալիս այդ երգը, այդ պատճառով եմ ընտրել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ներկայացեք։ Մխոյան Արեգ, 17 տարեկան, քաղաք Երևան։ Ինչ-որ խմբում նվագում ես, թե ինքը։ Ոչ, սոլո եմ։ Մենակ եմ։ Մենակով ես նվագում, երգեր գրում ես, թե քավերներ։ Չէ, չէ, դեռ չէ, նոր դեռ սկսնակ եմ։ Ինչ ես պատկերացնում քո ապագան, գիտարով, գիտարով տղաներից ես դու։
Դե ես ինքս մինուսներ եմ հավաքում, մինուսների տակից սկսում եմ նվագել երգել, դեռ մենակով եմ պատկերացնում իմ ամբագանը։ Այսինքն եթե դու անցնես X factor, դու քո ելույթները գիտարով ես պատկերացնում։ Հա, հասկացա։ Ենթադրում եմ ռոք երաժշտություն։ Հա, ռոք, բլյուզ, պոփ ռոք։ Հասկացա։ Շատ լավ, այսօր ինչ ես կատարելու։ Կատարելու եմ Ջոս Թոնի I Put a Spell on You երգը։ Հասկացա։ Եկեք լսենք։ Կանկալում է պատասխանը։ Գիտարը ջարդ իմի բանան, չէ։ Գիտես, Արեգ, բեմի վրա մի քանի շատ հետաքրքիր ու լավ բաներ տեղի ունենում, բայց բոլորն էլ կիսատ էին տեղի ունենում։
դու քո չեմ կարող ասել դեռ փոքր ես, կարող ես տարիքում արդեն հասած լինել ինչ-որ բանի, բայց նաև կարող եմ ասել փոքր ես ու դա էլ արդարացի լինի, որովհետև եւ գործիքին տիրապետել եւ ժանրային տիրապետել տարբեր բան է, չէ՞, կա որ գիտար նվագում, բայց երբ որ ժանրը են փոխում կամ սկսում են ժանրի մեջ խորանալ, ոնց որ զրոյից նորից սկսես այդ ժանրը ուտել, եփել այս վիճակնա։ Հիմա կոմո ոնց որ այդ ընթացքի մեջ ես այդ ճանապարհի վրա ես ժանրը հասկանալու քեզնով անելու։ Ձենիթ մեջ եմ զգում շատ հավես մի բան, ու զգում եմ որ այդ հիմա ձևավորման վիճակում է։ Սոլոներիդ նվագելուց մեջ եմ զգում շատ հավես մի բան, ու զգում եմ որ այդ դեռ ձևավորման վիճակում է։ Դու հիմա այդ անգիրարած վիճակը շատ է զգացում, էլի, այդքան զգայական չի ինքը, ինչքան որ պլանավորած է։ Այս ժանրի մեջ զգայականը առաջին տեղն է։ Մյուս ժանրի մեջ գիտարային, օրինակ, որտեղ ես եմ մի քիչ բզբզում, այնտեղ սովորածնա, մտածածնա, այստեղ մի քիչ զգայականն է, այս բլյուզը ամեն ինչը զգայականի վրա, այստեղ իրավունք չունես վրազես, իրավունք չունես հիշես մյուս ինչ ես անելու, էլ ինքը պետքա գա։ Ամեն դեպքում շատ լավ բան տեսակ քո մեջ, տենց լուսավոր մի կետ, որ դեռ այդքան լույս չի տալիս, ինչքան որ կարա։ Բայց ուրախացա, որ քո պես տղա կա, որի մասին, եթե ոչ վաղը, մյուս օրը հաստատ կլսենք։ Մերսի շատ։ Իսկապես ողջունելի է, որ ձգտում եք նվագեք համ երգեք, եւ կարծես այսպես որ դուրս եկաք բեմ, արդեն ինչ-որ առավելություն կար ձեր մեջ որպես մասնակից, որտեղ տիրապետում եք գործիքի, բայց այդ առավելությունը ինչքանով է ձեզ այս պահին օգնում, ինչքանով է խանգարում, դա է հարցը։ Ինձ թվում է ավելի շատ խանգարում է առավելությունը, քան օգնում է, որովհետև մտածելով նվագի մասին կորցնում եք երգը, մտածելով երգի մասին կորցնում եք նվագելու զգացողությունը։ Պետք է ընտելանակ ձեր գործիքին, եւ դրա համար ինձ թվում է ժամանակ է պետք, հետո նոր ներկայանալ հենց այս կերպարով։ Իսկ հետաքրքիր է, երբ որ գործիքը օրինակ վերցնեն ձեզանից, առանց գործիքի կարողանում եք երգել, թե պարտադիր է ինքը միշտ լինի ձեզ հետ։ Չէ, կարողանում եմ, ուղղակի դեռ տենց պրոֆեսիոնալ չեմ այդ առումով, այսինքն առանց գիտար շատ չեմ երգել, հիմնականում ակուստիկով եմ երգում, սենց առաջի անգամ եմ հանդես գալիս։ Հետաքրքիր է այդ կիսահում վիճակն էլ ինչ որ իր համը ունի, որ տեսնում ես, որ կա ինչ որ տեղ ավելացնելու համար, եւ կա, չնեղանաս հանկարծ այս խոսքից կա նյութ, որ կարելի է զարգացնել։ Ասիր զարգացնել։ Այո, շատ կոպիտ էր։ Այո։ Անցնենք վճիռներին, ես ասում եմ այո։ Մերսի։ Այս փուլում ինձ համար դեռ խակա ամեն ինչ, ես ասում եմ ոչ։ Մերսի։ Ինձ ես էլ չեմ ուզում սենց կիսատ պրատ իրականում դու ելույթ ունենաս։ Համոր նկարիչը նկարա նկարում, կեսից մտնում են, ասում են, բայց այդտեղ էս բանը բան, այս մոլը չեմ վերջացրել, այ այտենց կիսատա քո մոտ ամեն ինչ, էլի։ Բլյուզի մասին խոսեցինք, բլյուզի մեջ ճիշտ է կայաց գայական վիճակը, որտեղ հիմա մի քիչ թերացում է փորձի առումով, բայց ու շեշտեցիր, որ պոպել ես երգում, ես կարծում եմ պոպի մեջ դու գժական ելույթ կունենաս, այո։ Մերսի շատ։ Դեր ժյուրին ասեց, որ դեր շատ աշխատելու տեղ ունեմ, որ դեր այն սկսնակ ստադիայում եմ, պետքա դեր աճեմ, հումեմ մի քիչ։ Դե հուսով եմ պրոյեկտում, եթե անցնեմ, կարամ կաշխատեմ շատ ինձ վրա ու կարդարացնեմ բոլոր այն սպասելիքները։